Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Մի բանի եմ ուզում անդրադառնալ եւ երևի վերջին անգամ։ «Ժողովուրդ» կոչվող թերթոնը հերթական հոդվածն է գրել իմ վերաբերյալ, համեմված իհարկե բազմաթիվ ստերով եւ մանիպուլյացիաներով։ Այս անգամ երևակայությունը նրանց հասել է մի տեղ, որ երբ որ 4 ինքնաթիռ բեռնատար բեռ ենք տեղափոխել Հայաստան, թթվածնային սարքեր, թթվածնային կայաններ, դեղորայք Չինաստանից, բեռի մի մասը կորել է, որովհետև նրանց կարճ խելքով ինչ որ թղթեր են ուսումնասիրել, որոնց մեջ գրված է, որ մի մասը մաքսազերծվել է, մի մասը չի մաքսազերծվել, ինչը շատ հնարավոր է, որ տեղի ունեցած լինի, որովհետև տարբեր ռեժիմներով էին այդ բեռները գալիս, մի մասը պետական բեռներ էին, մի մասը մասնավոր, եւ քանի որ ամբողջ օդային հաղորդակցությունը փակ էր, մենք ինչ հնարավոր էր, կոպիտ ասած, այդ ինքնաթիռի մեջ լցնում եւ բերում էինք։ Եվ այս «Ժողովուրդ» օրաթերթ կոչվող թերթոնը, որի անունը ես դրել եմ «Ստերի թագուհի», հասկանալի պատճառներով, փաստորեն չի մարսում այն հանգամանքը, որ իրենց մի այլ լկտի սուտի պատճառով ես նրանց դատի եմ տվել եւ պահանջել եմ դրամական փոխհատուցում։ Իհարկե, էլի կլինեն այդպիսի մանիպուլյատիվ հոդվածներ, որոնց ես այլևս երևի չեմ անդրադառնա, բայց ուզում եմ, որ իմանաք իրական ճշմարտությունը։